Բարի երեկո, իր ժպիտով եւ լավատեսությամբ իմիջը կրկին ներխուժել է ձեր տները, ձեզ փոխանցելու կանացիության եւ բարձր տրամադրության բոլորիս անհրաժեշտ չափաբաժինը, այսինքն եկել է սրճելու եւ զրուցելու պահը։ Խոստովանենք, որ մեզանից շատ շատերը իրենց կյանքի այս կամ այն շրջանում երազել են այս աշխարհի մասին։ Կուլիսներում գլամուրային խառնաշփոթ, անչափ շատ հագուստ, դիմահարդարներ, բարսահարդարներ, դահլիճում տեսախցիկներ, ֆոտոխցիկներ, հանդիսատեսի հիացած, երբեմն էլ նախանձոտ հայացք, իսկ պոդիումի վրա պոդիումի տիրուհիները, մոդելները, միշտ խնամված, միշտ բարեկազմ, աշխարհի լավագույն կոշիկներով, շքեղ հագուստներով, թանկարժեք զարդերով եւ այդ ամենը համաշխարհային հայտնի կուտյուրաներից։ Եվ այս ամենը իհարկե աշխատանքային ամեն օր, մինչդեռ մյուսներս խստորեն պահպանում ենք աշխատանքային դրես կոդը։ Քանի աղջիկ է երազում այս մասնագիտության մասին, երբ թերթում է նորաձևության հայտնի ամսագրերը կամ անցնում այս կամ այն շքեղ բուտիկի ցուցասրահների կողքով։ Մինչդեռ նրանցից շատ քչերն են իհարկե պատկերացնում, որ դրախտային այս կյանքի հետևում, այսպես ասած, դժոխային աշխատանք է։ Ես վստահ եմ, որ սա իհարկե կհավաստի նաև մեր այսօրվա հյուրը, ու ես հիմա մեր մշտական ժամադրավայր Renoir Elite կանանց ակումբում մեր երեկոյին մասնակից եմ դարձնում You Can Modeling Studio-ի հիմնադիր տնօրեն անչափ հմայիչ Մանե Մխիթարյանին։ Բարի երեկո Մանե։ Բարի երեկո Նորա ջան։ Շատ հաճելի է ձեզ հյուրընկալելը, որովհետև խոսելու ենք մի թեմայի մասին, որ բազմահազար աղջիկների երազանքն է երևի թե չնչին բացառությամբ բոլորս էլ մեր մանկության, պատանեկության տարիներին, ինչու՞ չէ նաև երիտասարդության երազել ենք այս մասնագիտության մասին։ Շատ շնորհակալ եմ Նորա ջան հրավերի համար։ Ինչու՞ չէ համաձայն եմ ձեր խոսքերի հետ։ Եվ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում թե աղջիկները, թե տղաները առհասարակ երիտասարդությունը, երազած կյանքը կարող ենք համարել մոդելային բիզնեսը։ Իսկ դուք ունեցել եք մանկության տարիներին սովորույթ հագնել մայրիկի բարձրակրում կոշիկները եւ ձեզ երևակայել համաշխարհային որևէ մոդելի տեղում։ Այդ տարիքում դժվար երևակայի ինչ-որ մոդելի կերպարում, բայց անխոս եղել են նման փորձարկումներ, նույնիսկ իսկ տղաների մոտ են լինում, աղջիկների մոտ հաստատ։ Իսկ մասնագիտության առումով ինչպիսին էին մանկության տարիների երազանքները։ Կապ ունեին այս աշխարհի հետ, որը հիմա ղեկավարում եք։ Չէ, կապ չունեին։ Ի սկզբանե փոքր տարիքում երազում էի բժշկուհի դառնալ։ Այնուհետև ամեն տարիքին համապատասխան ինչ-որ փոփոխություններ եղան։ Վերջում ընտրեցի կենսաբանական ուղղությունը։ Դարձաք կենսաբան։ Կենսաբան, այո։ Այդ դեպքում ինչու You Can Modeling Studio-ն։ Տարբեր աշխատանքներ կատարելուց հետո, այդ թվում նաև իմ մասնագիտությամբ աշխատելուց հետո, որոշակի նաև այս ուղղությամբ աշխատանքներ անելուց հետո եկա այս եզրահանգման, այս կետին։ Եվ եթե կյանքը ինքնին իր հոսքով բերել է, ուրեմն դա ճիշտ է։ Այո։ Այն ինչ տրված է ի վերուստ, դա ուրեմն պետք է հենց այս պահին, հենց այս ժամանակահատվածում։ Այ ինչպես եք վերաբերվում այս առումով ասպարեզին, հա։ Եթե համեմատական դնենք Նորա ջան այլ երկրների հետ, իհարկե թերի է եւ բավականին բացեր կան եւ դա է պատճառներից մեկը, որ մենք ներկայումս աշխատում ենք այդ ուղղությամբ, որպեսզի այդ բացերը կարողանանք կամաց Որն եք համարում բացը մանե։ Այն ինչ չկա ասպարեզում եւ այն ինչ դուք եք բերում, այն թարմշունչը, որ բերում է You Can Modeling Studio։ Առաջին հերթին ինձ թվում է Հայաստանի համար մտածելակերպը։ Հայ ժողովրդի, հայ ազգի մտածելակերպը։ Կրեատիվ չէ։ Ոչ թե կրեատիվության մասին է խոսքը, այլ ավելի կոմպլեքսներով լի ենք մենք։ Դա առաջին հերթին։ Հետագայում արդեն
Եթե սկսենք թվարկել, ինձ թվում է շատ կլինի։ Առաջին գլխավոր պատճառը հենց կոմպլեքսները։ Հիմա եկեք խոսենք այն նպատակների մասին, որոնցով առաջնորդվել եք բացելով ձեր ստուդիո։ Նախ ասեմ, որ You-Can Studio-ն երկար ժամանակ չէ, այսինքն 3-րդ տարին է գործունեության։ Բայց է բավականին ժամանակահատված է։ Բավականին ժամանակահատված, որպեսզի շարունակենք գործունեությունը եւ ավելի մեծ նպատակներ մեր առջև դնենք։ Առաջնահերթ ստուդիայի նպատակը երիտասարդների մեջ ծերմանել, ուսուցանել, քանի որ You-Can-ը Հայաստանում մոդելային ընկերություն է, որը ուսուցման կենտրոն է։ Եվ լուրջ ուսուցման կենտրոնն է եւ թերևս քչերից, եթե չասեմ միակը, որտեղ խորը եւ հիմնավոր գիտելիքներ են մատուցվում երիտասարդներին։ Այո, մեզ մոտ գործում են հենց միջազգային ստանդարտներով, կարելի ասել, ծրագիրը, որը մշակված է, ըստ դրա ուսուցանվում է, դեֆիլեի մասնագետները, ֆոտոյի առումով մասնագետները, իմիջի, այսինքն ամեն մասնագետ իր բաժնով մեծ ջանք է գործադրում։ Դասավանդման ծրագիրը իր մեջ ներառում է, դեֆիլե եւ պլաստիկա, ճկունություն, ֆոտոկլաս, ֆոտոյի առումով, այսինքն ամեն ոք, ամեն աղջիկ տղա, ով այդ ուղղությամբ փորձեր է անում, պետք է ճիշտ կեցվածք ունենա, գովազդել կարողանա, քանի որ պետք է հիշեն մոդելները, որ առաջին հերթին պետք է ունենան ինքնավստահություն, երկրորդը ինքնավստահությունը իհարկե առհասարակ կյանքում է պետք գալիս ոչ միայն մոդելային ասպարեզում, բայց դա առաջին գրավականն է։ Երկրորդը կարծում եմ յուրաքանչյուր մոդել պետք է հիշի, որ նա գովազդում է, այսինքն ապրանքանիշ է գովազդում, այլ ոչ թե իրեն է ցուցադրում։ Որը շատ կարևոր է։ Շատ, որը բացակայում է հայերի մոտ։ Երրորդն էլ ինձ թվում է համաչափ մարմին պետք է ունենան։ Այդ ամենը ունենալով մնում է զուտ հմտությունները, կարողությունները ներդնել եւ ջանք գործադրել։ Մնացածը մեզ մոտ ամեն ինչ անում ենք։ Ինչպես ցանկացած մասնագիտության մեջ հաջողության հասնելու համար, այստեղ էլ իհարկե պետք է շատ բան զոհել։ Գիտեք, շատ ու շատ աղջիկներ, երբ խոսում են մոդելի մասնագիտության մասին, իրենց թվում է, թե միայն դա առողջ սննդակարգ պահպանելն է, մարզասրահներում ժամերով մարզվելն է, ինչպես նաև իրենց մարմնի մասին հոգ տանելն է։ Բայց նրանք չեն կարևորում մի այնպիսի լուրջ հատված, ինչը խորը եւ լուրջ գիտելիքներն է այս ասպարեզի, որը շատ անհրաժեշտ է այ ցանկացած մոդելի հաջողության հասնելու համար։ Ձեր ստուդիայում մատուցվում են խորը մասնագիտական եւ լուրջ գիտելիքներ, այ կուզենայի դրանց մասին, խոսեինք, ինչ է ուսուցանվում, թե նորաձևության պատմության մասին, թե մոդելների, համաշխարհային մոդելների կյանքի պատմության մասին եւ մնացած այլ բաների մասին, եկեք ավելի մանրամասն ներկայացնենք։ Սպորտով զբաղվելը այդքան էլ հեշտ չէ։
Իհարկե հեշտ չէ։ ժամերով անցկացնել այն ինչ որ նշեցիք, իսկ հիմա դա այդքան էլ հեշտ չի, ես իմ փորձից եմ ասում։ Երկրորդ իհարկե ստուդիայում երիտասարդները չեն անցնում միայն զուտ քայլել, այլ առաջին հերթին մենք շեշտ ենք դնում ինտելեկտուալ առումով, փորձում ենք որոշակի գիտելիքներ տալ։ Մոդայի պատմություն իհարկե շատ կարևոր է, որ նրանք իմանան որտեղից է ծնունդ առել պատմությունը։ Խոսում ենք այն կարևոր ագենստվաների մասին, որոնք շրջադարձային դեր են կատարել ամբողջ պատմության մեջ, մոդայի պատմության մեջ, եւ իհարկե անցնում ենք այն մոդելների կյանքի մասին, հա, ովքեր որտեղից են սկսել եւ ուր են հասել, այսինքն ինչպիսի ջանք են գործադրել, ինչ աշխատանք են կատարել այդ փառքին հասնելու համար։ Չէ՞ որ ամեն ինչ իր դժվարությունն ունի եւ ոչինչ հեշտությամբ չի տրվում երբեք։ Մեծ շատերիս թվում է թե դեպիլեն դա պարզապես քայլում է պոդիումի վրայով։ Ծառայողական սիրավեպ հայտնի ֆիլմից հիշեցի հերոսուհուն եւ ասում է «Պաշլա»։ Հաճելիորեն զարմացա ձեզ մոտ հանդիպման ժամանակ, որ կան դեպիլեների տարբեր ոճեր ու ձևեր, որոնք մանրակրկիտ արհեստավարժ մասնագետների կողմից ձեզ մոտ ուսուցանվում է, դրա մասին եւս կուզենայի խոսել։ Կուզեմ նշել, որ մեզ մոտ դասավանդող մասնագետները ոչ միայն հայաստանից են, այլ նաեւ արտերկրից։ Գոյություն ունի իհարկե դեֆիլեի ռոմանտիկ ոճ, դասական ոճ, հերթականությամբ անցնում են եւ ամեն ոճը անցնելուց հետո անցնում են համապատասխան գեղաքայլքը դեֆիլեն, այնուհետեւ անցնում են համապատասխան ֆոտոյի դասերը, թե ինչպես կարելի է ռոմանտիկ ոճի մեջ նկարահանվել, ինչպես կարելի է սեքսի ոճի մեջ նկարահանվել եւ այդպես շարունակ։ Այսինքն ծրագիրը ինքնին հագեցված է։ Տևողությունը դասերի 3 ամիս է։ Այլ ընկերություններում կարող են իհարկե շարունակեն ավելի երկար, մեզ մոտ եւս կարող են շարունակել, բայց հիմնական կուրսը, հիմնական դասընթացը 3 ամիս է ընդգրկում։ Իմ կարծիքով դա բավականին ժամանակ է սովորելու համար։ Այն ամենը, ինչ պահանջվում է եւ հաշվի առնելով մեր մասնագետների հմտությունները, նրանք կարողանում են այդ կարճ ժամանակահատվածում տալ, սովորեցնել այն ամենը, ինչը պահանջվում է։ Այ կուզենայի հետաքրքրվել ընդունելությունը որ տարիքից մինչև որ տարիքը։ Գոյություն ունի հետևյալ տարիքային խմբերը 4-ից 7, 7-ից 10, 10-ից 14 եւ 14-ից բարձր։ Կարող են դիմել եւ տղաները եւ աղջիկները, չէ՞։ Հետարքիր փաստ նկատեցի ես այստեղ գործունեությունը սկսելուց, որ տղաները մեզ մոտ ավելի շատ են։ Սկսելուց ինձ թվում էր հակառակը կլինի, մենք տղաների պակաս կունենանք, քանի որ տղաները առավել պետքա կոմպլեքսներ ունենան, հա, մոդելային ասպարեզներ հուժելու համար եւ այլն, բայց հակառակը ստացվեց, մեզ մոտ տղաները ավելի շատ են։ Իսկ տարիքային որ խմբերն են ավելի ակտիվ դիմում։ Ավելի շատ փոքրերը, ավելի շատ մեծերը։ 14-ից բարձր, երբ որ անցումային տարիքն է եւ ցանկությունները փորձելու ամենտեղ իրենց այդ ավելի սրանում է, բայց փոքր տարիքային խմբեր եւս դիմում են իհարկե արդեն ծնողները։ Իսկ այ երեխաների հետ աշխատելու առանձնահատկությունների մասին ես անպայման կուզենայի մանե, որ մենք զրուցեինք, որովհետեւ տարիներ առաջ ես չասեմ, թե որ մոդելային գործակալության մրցութային ցուցադրության ժամանակ մի փոքրիկ 4 տարեկան աղջնակ, քանի որ ինքը չէր հայտնվել հաղթական տեղում, գնացել էր տուն եւ հայելու առաջ կանգնել ու հենց արմատից մկրատով կտրել ու այլանդակել էր իրեն իր երկար մազերը, այդպես նա բողոքել էր անարդարության դեմ, որովհետեւ մտածել էր, որ ինքը ամենագեղեցիկն է, այ ինչպես անել, որ այդ կարգի խաթարումների առջև չկանգնեն փոքրիկ բարիկները, որովհետեւ իրենք այդ առումով դեռ փոքրինչ խոցելի են։ Իհարկե համամիտ եմ այն առումով Նարաջան, մենք չենք կատարում մրցույթային միջոցառումներ, հա։ Ես ինքս մանրակրկիտ ուսուցանում եմ։ Դեմ եմ, որ փոքրիկներին իհարկե հոգեբանորեն պետք չէ այդպիսի ուղղության մեջ փոքրուց հենց մտցնել մարաթոնային վիճակի, որ դու լավն ես, դու պետքա լինես, դու եւ այլը պետքա հաղթես։ Մենք ուսուցանում ենք փոքրիկներին, նշեմ, որ մեզ մոտ աշխատում է մանկական հոգեբան, այնպես որ ծնողները մեծ հիրով եւ հաճույքով իրենց բալիկներին բերում են մեզ մոտ։ Հոգեբանը բավականին մեծ աշխատանք է կատարում։ Հետագայում մենք ոչ թե մրցութային կարգով, այլ մանկական հագուստի խանութներ,
եւ այլն դիզայներներ գոյություն ունեն, որ փոքրիկների մանկական լինիաներ են բաց թողնում, այդպես իրենց հագուստներն են ցուցադրում։ Այսինքն այստեղ ոչ մի հոգեբանական ծանր դաշնամուրթային պայմաններ չկան, գոյություն չունեն, որտեղ ես ինքս դեմ եմ այդ համակարգին։ Այնպես որ հանգիստ բերում են, հետագայում էլ մեծ ուրախությամբ բալիկները մասնակցում են, իրենց թիթիզական ցուցադրում են իրենց։ Այ դուք խոսեցիք Հայաստանում ասպարեզի բացի մասին, թերարժեքության բարդույթի մասին։ Այդ բարդույթը շատ-շատերից մոտ կա, մանավանդ պատանեկան հասակում, եւ շատ կարեւոր է մանավանդ որ կնոջ ինքնագնահատականը բարձր լինի, ինքը իրեն վերաբերվի դուքով, այդ դեպքում ամբողջ աշխարհը իրեն կվերաբերվի դուքով։ Սիրողական, ոչ մոդել դառնալու այսպիսի ապագայի միտումներով։ Կան աղջիկներ եւ տղաներ, ովքեր գալիս են ձեզ մոտ եւ պարզապես սովորում են գեղեցիկ քայլել, ունենալ գեղեցիկ կեցվածք։ Հաճախակի դիմում են մեծամասամբ միջին բոյի երեխաներ։ Այդ դեպքում հաճախ հարց են տալիս, մենք կարող ենք մոդել դառնալ։ Իրենց գրագետ կերպով կամ մեր մասնագետները կամ եթե այստեղում են բացատրում ենք, որ պոդիումի մոդել եւ ֆոտոմոդել հասկացողությունները սերտ կապված են միմյանց հետ, բայց դրանք տարբեր են, հա։ Դրա համար պարտադիր չէ, ասենք, մոդել դառնալու համար ունենալ բոյ։ Այսինքն, եթե ֆոտոմոդել պարտադիր չէ, այո։ Իսկ պոդիումի համար անպայման ինձ թվում է կարիք կա բոյը։ Առաջին պայման ժամանակ խիստ չափանիշներ դրվում է, թե ոչ։ Ամեն դեպս հնարավորություն տալիս ենք։ Կա այսպիսի բան, որ հստակ սահմանազատում է մարդ, ինքը գալիս է պարզապես գեղեցիկ քայլել սովորելու կամ գալիս է պարզապես մոդելային կարիերա անելու համար։ Մենք ունենք ուսանողներ, որոնք զուտ ուզում են իրենց կեցվածքը ուղղել, կեցվածքի համար, հետաքրքրության համար, միգուցե ենթագիտակցորեն հասկանալով կամ գիտակցորեն հասկանալով, որ ինչ-ինչ թե բոյի առումով, թե քաշի, այդ պայմաններից ելնելով չեն կարողանա պոդիումի մոդել դառնալ, բայց գոնե փորձում են բավարարել, այն փոքրուց եկած երազանքը, որը եղել է։ Եվ իրենք քայլում են։ Այո։ Եթե ասեմ նմանատիպ մոդելների համար եւս որոշակի միջոցառումներ կազմակերպվում են, որտեղ ընտրությունը շատ խիստ չի լինում, մենք անպայման նրանց եւս 1-2 հնարավորություն տալիս ենք մեր ուսանողներին, որպեսզի ապարդյուն չանցնի իրենց ուսուցումը։ Իսկ ընդհանուր լավագույն ուսանողների հետ, ովքեր ջանասիրաբար աշխատում են այդ 3 ամիսների ընթացքում, հետագայում թե ընթացքում բավականին մեծ փորձ են ձեռք բերում, այսինքն չենք սպասում, որ իրենք ավարտեն, ընթացքում իրենք կարող են մասնակցել ցուցադրումների, ֆոտոսետների, ֆոտոսեսիաների կարող են մասնակցել տարբեր, իսկ ավարտելուց հետո լավագույնների հետ կնքում ենք պայմանագիր մշտական աշխատանքի կամ ժամանակավոր աշխատանքի ապահովմամբ։ Շատ բարի, շատ լավ հնարավորություն է Հայաստանում, իսկ այ մյուսները ինչ են ստանում ավարտելիս։ Բնականն է սերտիֆիկատ եւ ինչ։ Ստանում են անվճար պորտֆոլիո, այսինքն շատ կարեւոր է ցանկացած մոդելի համար։ Եթե մոդել են, ուրեմն պետք է ունենան իրենց պրոֆեսիոնալ ֆոտոների, լուսանկարների հավաքածուն, ստանում են սերտիֆիկատ, լավագույնները նշեցի պայմանագիր եւ ասեմ, որ Յուքեն ստուդիան կազմակերպում է դրսում ցուցադրումներ, այսինքն հնարավորություն ենք տալիս երիտասարդներին ոչ միայն Հայաստանում, այո, որովհետեւ ես ուզում եի դա նշել, որ չնայած փոքր է ձեր կենսագրությունը 3 տարի, բայց արդեն դուք դրսում շատ լուրջ հաջողություններ եք կարողացել գրանցել, բրավո ձեզ 3 տարվա ընթացքում, թե Վրաստանում, թե Ռուսաստանում, թե Պրահայում։ Դա գալիս է նրանից, որ ցանկացած աշխատանքի եթե սիրով ես վերաբերվում, ինձ թվում է հաջողությունը անպայման կլինի, հաշվի չենք առնի միջավայրի պայմանները, կլինենք Հայաստանում, թե Եվրոպայի ցանկացած երկրում, քանի որ Հայաստանում ոչ շատ հաճախակի են կազմակերպվում, թե դիզայներների կողմից, թե ընդհանուր միջոցառումներ, մոդայի ցուցադրումներ,
Յուկեն ստուդիան կազմակերպում են նաև դրսում եւ դա բավականին մեծ հնարավորություն է տալիս մեր մոդելներին։ Մենք ունենք ներկայումս մոդելներ, որոնք արդեն գտնվում են Մոսկվայում, Վրաստանում, արդեն աշխատում են։ Ցանկացած մասնագիտության մեջ մանա իհարկե կարիերայի առաջընթացի աստիճանը այսպես սահուն եւ հարթ չի բացվում որևէ մեկից առաջ։ Մենք պետք է շատ դժվարություններ հաղթահարենք եւ իհարկե հաղթահարում ենք։ Այս առումով, հա, մոդելները Հայաստանում ինչ դժվարություններ պիտի հաղթահարեն։ Դժվարությունները կարծում եմ շատ են։ Իմ կարծիքով միակ դժվարությունը իրենց մեջ է, հա, ինքդ քեզ մեջ, եթե հաղթահարեցիր քո մեջ դժվարությունը, այդ ինչ խոսեն կողքից, ինչ կասի, ոնց կընդունվի, այդ ամենը եթե քո մեջ պատրաստ լինեն ցանկացած մարտահրավերի, հա։ Ուրիշ խնդիրներ չկա ինձ թվում։ Առհասարակ ոչ մի խնդիր չկա, ոչ մի ասպարեզում, եթե ունես ինքնավստահություն։ Վերջերս գիտնականները առաջին անգամ մի այսպիսի ուսումնասիրություն են կատարել բազմաթիվ մասնագիտությունների տեր կանանց շրջանում, համեմատել են նրանց միջանձնային հարաբերություններում, նրանց կյանքի որակը, նրանց ինքնագնահատականի աստիճանները եւ պարզվել է, որ մոդելները ունեն ամենաբարձր ինքնագնահատականը, իրենք ավելի, այսպես ասած, հարթ են կառուցում իրենց հարաբերությունները ուրիշների հետ, ունեն բարձր կյանքի որակ եւ ինքնավստահություն շատ մեծ։ Այ ուրիշ էլ ինչ հատկանիշ է պետք մոդելին իր աշխատանքում։ Սա իհարկե կյանքում հարաբերվելու համար։ Երևի թե շատ աշխատասիրություն հիմա կասեք։ Աշխատասիրություն եւ ինձ թվում է շփման մեջ adekvat լինել։ Շուտ չի հիասթափվել, հա։ Այդ ամենը կարող է բերել հարթ ճանապարհի։ Իսկ պոդիումի վրա ձեզ բախտ է վիճակվել լինել պոդիումի վրա ինչ է անհրաժեշտ մոդելին, որպեսզի ինքը կարողանա դառնալ այդ պոդիումի տիրուհին, այդ կարճ րոպեների ընթացքում։ Հիմնական խնդիրը որն է, որ այստեղ շատ եմ նկատում, որ պոդիում են բարձրանում թե աղջիկները թե տղաները, իհարկե մեջքը պետք է ուղիղ լինի, կեցվածքը, գլուխը բարձր, այսինքն այս դեպքում մեզ մոտ նկատում եմ ինչ-որ դունչը ներքև, գլուխը ներքև, ինչ-որ ավելի երևի փորձում են դրանով հայացքը սուր դարձնեն, ինչ-որ ճղային վիճակ է լինում, որը իհարկե սխալ է։ Եվ նկատել եմ եւս մեկ բան, որը էլի սխալ է, պոդիումում պետք է միշտ դիմացդ նայել։ Չկա այն տարբերակը, որ հանդիսատեսի հետ անմիջական կապի, այսինքն նայել, հայացք եւ այլ, հա, անմիջապես դեմ դիմաց ուղիղ պետք է նայես։ Մեզ մոտ նկատել եմ վերջերս եղել է իհարկե ցուցադրումներ, որ դիտել եմ Հայաստանում եւ դա կոպիտ սխալ է համարվում, շատ կոպիտ սխալ է։ Մի բանը երևի թե ես մատնանշեմ, գուցե սիրողական է մատնանշումս, բայց այն, որ պետք է կարողանան ներկայացնել կերպար,
որ շատ կարևոր է ներկայացնեն իրավիճակ, զգեստի միջոցով, աքսեսուարների, պայուսակի, պետք է խաղան, ինչպես խաղում են բեմում։ Դե այդ Նարոջան նշեցի, որ անցնում են, հա, ոճերը։ Եթե կլասիկ է, կլասիկը իր որոշակի կերպար ունի, ռոմանտիկը եւս իրենը, հա, սեքսին իրենը։ Այսինքն այդ ամենը դուք մանրակրկիտ իրեն սովորեցնում եք, իհարկե։ Այս դեպքում մոդելը մենք մեր ուսանողներին, հա, դասախոսները բացատրում են, որ պետք է հիշի ամեն մոդել, որ ինքը չի ցուցադրում իրեն։ Իհարկե կախիչ չի մոդելը, դե չէ այդ դեպքում բոլոր հագուստները կարելի է մանիկենի վրա, կախիչի վրա կախել եւ ցուցադրել, բայց այնպես է պետքա չի լինի, որ հագուստը մոռանա հանդիսատեսը եւ նայի միայն մոդելին։ Այդ համաչափ այդ բալանսը պետքա միշտ մոդելը գտնի եւ իր մեջ եւ ցուցադրության ժամանակ, այո։ Ամենադժվարը երևի թե զգացմունքն արտահայտելն է, չէ, հայացքի միջոցով։ Խնդիր է լինում, իհարկե, որովհետև բազիրովկաների ժամանակ, քայլքի ժամանակ ամեն ինչ նորմալ է, բայց հայացքը միշտ դժվարությամբ են սովորում։ Մոդել ծնվում են, թե ի վերջում մոդել կարողանում են նաև դառնալ։ Իհարկե կարող են սովորել, կարող են դառնալ ճանասիրաբար մեծ աշխատանքի արդյունքում, բայց ինձ թվում է շատ հարցերում ներքուստ այդ զգացողությունը պետք է լինի։ Իսկ պատահել է մանե, երբ առաջին օրը, երբ եղել է հարցազրույցը, ընդունել եք մեկին, որ հետո ձեզ հաճելիորեն զարմացրել է եւ շատ շրջադարձային է եղել։ Այսինքն սկզբում մտածել եք, որ իրենից բան դուրս չի գա, կոպիտ ասեմ, բայց հետո մի անգամից բացվել է ուսումնառության ընթացքում, այդպիսի դեպք եղել է։ Շատ հաճելի հարց տվեցիք։ Ինձ համար, այսինքն աշխատանքը շարունակելու միակ նպատակը եւ այն սերը, որ ներդնում ես եւ փոխադարձ ստանում ես, կատարած այդ աշխատանքի արդյունքը։ Հետևաբար ասեմ, որ շատ ուսանողներ ենք ունենում, որ նայում ենք կամուկացով ընդունում ենք, բայց հասկանում ենք, որ իհարկե մեծ աշխատանք պետք է անենք, բացի սովորեցնելուց պետք է նաև հոգեվիճակ, որոշակի հոգեվիճակ ստեղծենք իր մոտ, եւ ձեզ ասեմ բավականին կերպարանափոխում է լինում, շատ երիտասարդներ գալիս են, մանավանդ տղաների հետ է այդ խնդիրը լինում, երբ սկզբում շատ են կոմպլեքսավորվում, կաշկանդվում, հետագայում արդեն 1 ամիս անց երկրորդ ամսվա դասընթացներին լրիվ կերպարանափոխված դաս են գալի, իսկ արդեն ավարտական սերտիֆիկատների հանձնման օրը ես առաջ եւ հետո նայում եմ իսկապես անճանաչելի փոխվում են, իհարկե, աշխատելու։ Դուք այս տարիների ընթացքում կարողացել եք շատ ամուր սերտ կապեր ստեղծել Հայաստանի անչափ կրեատիվ դիզայներների հետ, Արամ Նիկոլյանի անունը ասեմ, Շադոյան, մնացածը երևի թե դուք ներկայացնեք, հա, եւ շատ լուրջ հասցեների հետ արդեն աշխատանքի փորձում եք։ Եվ հաճելի մարդիկ եւ կատարած աշխատանքը իրենց շատ գնահատում եմ։ Գևորգ Շադոյանի հավաքածուն, որտեղ նա հայկականը ավելի նշում է, շեշտադրումը կա հայկականի մոտիվացիան իր հագուստների մեջ։ Արամ Նիկոլյանի, մեր դեֆիլեի մասնագետները իհարկե նրա պակասներին միշտ մասնակցում են։ Ալիսա Հարությունյան, կան շատ դիզայներներ կան, որ իհարկե ծափերի են արժանի, այս փոքր Հայաստանում, բայց մեծ աշխատանք կատարելու։ Եթե պոդիումի համար չափանիշները չափազանց խիստ են 90-60-90, ապա ֆոտոսեսիաներին մասնակցելու եւ ֆոտոստուդիայի համար արդեն այլ չափանիշներ են գործում եւ ցանկացած մեկը, ով այդ չափանիշների մեջ չի տեղավորվում, բայց կարող է ֆոտոմոդել աշխատել, որովհետեւ ունի հետաքրքիր դիմագծեր, ունի զգացմունքային հայացք եւ ճիշտ միմիկա, ապա ինքը կարող է չէ հավակնել լավ ֆոտոմոդել դառնալու։ Անխոս իհարկե ձեր բոլոր թվարկածները ունենալուց, թեկուզ երկուսը։ Նաև ունեք ֆոտոստուդիա,
որտեղ բարբերաբար կատարվում են ֆոտոսեսիաներ եւ ցանկացած մեկը կարող է ձեզ պատվիրել իր ֆոտոսեսիան, չէ՞։ Այո, եկան բացի մոդելային ստուդիայից, նաև ֆոտոստուդիա է, քանի որ մոդելային ստուդիայի հետ սերտ կապված է նաև ֆոտոն, ֆոտոասպարեզը, լուսանկարչությունը չի կարող ինձ թվում է հեռու լինել։ Թերի կլիներ, իհարկե թերի կլիներ, այդ իսկ վաճառում ունենք նաև ֆոտոստուդիա, առաջնահերթ մոդելների համար, հա, մեր աշխատանքները կատարելու համար։ Երկրորդ հերթին նաև անցկացվում են տարբեր ֆոտոսեսիաներ եւ բականի տենդենս է նկատվում նաև այդ ուղղությամբ, որովհետև եւ ընտանիքներով են գալիս ֆոտոսեսիայի, հա, ընտանեկան Հայաստանում մի տեսակ արդեն աշխուժացել են, այո, աշխուժացել է նաև այդ առումով։ Եթե առաջին ընտանեկան պորտֆոլիոն պատրաստում էին միայն շոու բիզնեսի աստղերը, մոդելները, ապա անգամ հասարակ մարդիկ հետևողականորեն իրենց համար պատրաստում են պորտֆոլիո։ Գալիս են մեզ մոտ եւ ընտանեկան ֆոտոսեսիաների, հա, եւ զույգերով են գալիս, փոքրիկներին են շատ բերում ֆոտոսեսիաների, փոքրիկների համար նկարներ, բականին ծանր աշխատանք է եւ նաեւ հետաքրքիր։ Սովորական մարդիկ, հա, ով ուզում է իր համար, իր ընտանիքի համար, իր բալիկի համար անցկացնել ձեզ մոտ ֆոտոսեսիա, ինչպես պետք է այդ ամենը կազմակերպի։ Մենք ունենք կայք, կարող են մտնել, հետևել մեր աշխատանքներին, դիտել UK&AM եւ իհարկե զանգահարում են, գրանցվում են նախորոք, իրենց հարմար օրը, ժամը հարմարեցում են, գրանցվում են, մոտենում են այդ ժամին, բերում են իրենց հետ անպատասխան հագուստներ, իհարկե, այդ ամենը մեր աշխատակիցը իրենց տեղեկացնում է։ Նախապես են բերում, թե այդ օրը։ Ոչ, այդ օրը։ Մոտար 1 ժամվա կտրվածքով կատարվում է ֆոտոսեսիա, այնուհետև 1 շաբաթվա կտրվածքով մոտենում են իրենց նկարները վերցնում։ 1 ժամը հերիք է, որ կարողանաք այդ ամենը կազմակերպել։ Այո, եթե աշխատում են մասնագետներ այդ ուղղությամբ, պրոֆեսիոնալներ, իհարկե ժամանակի կորուստ չեն ունենում։ Բալիկների հետ հեշտ է աշխատել։ Բալիկների հետ ավելի հեշտ է, քան մեծերի։ Լինում են պատվերներ, հա, ֆոտոսեսիաների, որտեղ պահանջվում է մեզանից եւ մոդել տրամադրել եւ ֆոտոսեսիա, լուսանկարներ պատրաստել։ Այդ ժամանակ դիտարկում ենք արդեն իհարկե պատվիրատուի շահերը, հա, ցանկությունները, պահանջը մեծ բավականին դժվար աշխատանք է այդ դեպքում, եթե այդ կողմից նայենք մեծերի հետ ավելի դժվար է։ Եվ պլյուսերն ունեն մեծերը եւ մինուսները նույն ձևով նաեւ փոքրիկները, հա, եւ պլյուսեր կա աշխատանքի մեջ եւ մինուսներ։ Կթվարկեք ձեր ամենահետաքրքիր աշխատանքը այդ առումով պատվիրատուների հետ, որից դուք մեծ հաճույք եք ստացել։ Օրինակ Կաֆրի ֆիրմայի, հա, թանկարժեք զարդերի ֆոտոսեսիայի համար, որտեղ լուսանկարները պատրաստեցինք եւ մեր մոդելը նկարահանվեց։ Բականին այդ նկարները պետք է մասնակցեին Իտալիայում ինչ-որ ցուցադրության, բականին մեծ արդյունքներով հետ են եկել։ Դա իհարկե մեզ եւս գոհացրեց։ Իսկ այն ինչ չափանիշների պետք է համապատասխանի, հա, լուսանկարը, որ ձեզ գոհացնի եւ համարվի գոհացված ձեր կողմից։ Մենք օգնում ենք երիտասարդներին, փոքրիկներին, որպեսզի այն կիսահում վիճակը, հա, այսպես ասենք, որին նպաստում ենք, հա, պրոդուկտը, հումքը վերցնում ենք եւ մշակում ենք, եւ արդեն նրանք պատրաստ են դեպի ասպարեզ։ Մնացածը արդեն իրենցից է գալիս, թե այդ ասպարեզի դժվարություններին որքանով կդիմանան եւ որքան ժամանակով կշարունակեն իհարկե այդ գործունեությունը։ Շատ կուզենայի իմանալ, որ մենք նաեւ խոսենք ձեր թիմի մասին։ Չափազանց արհեստավարժ թիմ, որը 3 տարիների ընթացքում գրանցել է դեպի հաղթանակ գնացող եւ դեպի վերել գնացող պատմություն, հա, որի աշխատանքները արդեն, որ շատ կարեւոր է, գնահատվել է դրսում։ Իհարկե, ես մենակ չէի կարողանա առանց իմ թիմի եւ թիմային աշխատանքի շնորհիվ մենք կարելի էր հասնել արդյունքների, թե փոքր թե մեծ։ Արդյունքի համար չենք դիտարկում մեծ արդյունք թե փոքր արդյունք, կարևոր արդյունքն է, որը մենք թիմով ջանասիրաբար եւ ամենակարևորը սիրով աշխատում ենք եւ հասնում։ Այդ թիմի մեջ մեծ դեր է կատարում իհարկե լուսանկարիչը,
դեֆիլեի մասնագետը, հոգեբանները մեր փոքրիկների համար, հորեոգրաֆը եւ մնացած բոլոր անձնակազմը։ Այս ամենի իհարկե շնորհիվ արդեն 3 տարի շատ շատերի տներում բազմաթիվ մեկը մեկից ինքնատիպ լուսանկարներ, մեկը մեկից տարբեր, անկրկնելի լուսանկարներ։ Այս ամենի շնորհիվ շատ ու շատ պատանիներ, շատ ու շատ աղջիկներ իրենց կյանքի պատմությունն են գրում ձեզ մոտ UK-ում։ Շատ ու շատ աղջիկներ ամեն օր վերաստեղծում են Մոխրոտիկի պատմությունը, վերածվելով արքայադստեր։ Ես ձեզ միայն ու միայն հաջողություններ եմ ցանկանում, որպեսզի 3-ից առաջ հայտնվի սկզբում 1 տիպը, հետո 2-ը, հետո 3-ը, ու այդպես գրանցվի շատ հետաքրքիր ու ինքնատիպ մոդելային ստուդիայի պատմություն, որից արդեն դուրս կգան համաշխարհային մոդելներ։ Շնորհակալություն մաղթանքների համար։ Մենք դնենք այսպիսի բարձր միասին, հա, նշանակակետ։ Իսկ ձեզ սիրելիներս ուզում եմ ասել, որ մենք եւ միայն մենք կարող ենք ստեղծել մեր երջանկությունը, ամեն ինչ սկսվում է սիրուց, բայց առաջին հերթին սեփական անձի հանդեպ, հետո միայն մյուսների, որովհետեւ երբ ներդաշնակ ես ինքդ քեզ հետ, միանգամից փոխվում է աշխարհը։ Իսկ գուցե սկսել դրա ճանապարհին առաջին քայլերը հենց UK մոդելային ստուդիայում։ Ես ձեզ հաջողություններ ու միայն հաջողություններ եմ մաղթում։ Շնորհակալ եմ լավ խոսքերի համար, լավ զրույցի համար, շատ հաճելի էր։ UK ստուդիայի կողմից, իմ կողմից նվերքարդ ձեզ ընտանիքով կարող եք մոտենալ, լավ լուսանկարներ շատ ունենալ։ շնորհակալություն այս շատ հետաքրքիր զրույցի համար եւ միայն կանաչ ճանապարհ։ Նմանապես ձեզ էլ։ Հրաժեշտին ինձ մնում է միայն ավելացնել, որ կինը կարող է լինել գեղեցկուհի, ունենալ մարմնի անթերի կառուցվածք, լավ մաշկ, գեղեցիկ աչքեր, բայց ամենևին չհուսել, չգերել։ Կնոջ ներսում է կախարդանքը, ոչ թե իրենից դուրս։ Դա կանացի հմայքն է, որ նրան գեղեցիկ է դարձնում իր բոլոր տարիքներում։ Ուրեմն պահենք, պահպանենք այդ ամենակարևորը, ներսից ճարագող կանացի հմայքը, որովհետև կա կյանքը, կա սերը, կա սպասումը, կա կախարդանքը։ Եվ հիշենք, կանայք ստեղծվել են, որ նրանց սիրեն եւ միայն սիրեն։ Դա ես չեմ ասում, այլ Օսկար Ուայլդը։ Կհանդիպենք։